Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ուզում եմ ձեր ուշադրությունը նորից գրավել վերջերս հրապարակված տեսանյութի, որտեղ ոստիկանության աշխատակիցների կողմից խոշտանգման են ենթարկվել քաղաքացին։ Մենք պաշտպանության և անվտանգության հանձնաժողովով հետամուտ ենք և ուշադիր ենք այդ գործի ընթացքում, պարզվեց, որ 10 տարվա վաղեմություն ունի, բայց չի շարունակվում այդ թեմայի արծածումը և մասնավորապես, որ այդ ամենը դեռ շարունակվում է։ Նորից ասում եմ, մենք պաշտպանության հանձնաժողով ամեն ձև հետևում ենք այդ գործի ընթացքին, բայց քանի որ դե յուրե ոստիկանությունը վարչապետին առընդեր մարմին է, կցանկանայի նաև վարչապետի կարծիքը լսել այս հարցի շուրջ, որ արծացում են այդ թեման, որ իբրև բռնությունները դեռ շարունակում են խոշտանգումները։ Այո, ցուցումը կորզելու վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Շնորհակալ եմ, այդ գործի, այդ տեսանյութի հետ կապված հատուկ քնչական ծառայությունում գործը հարուցված, մասնակիցները բոլորի անձը ճշտված, այս ուղղակի չգիտեմ, եթե չեմ սխալվում, նույնիսկ որպես մեղադրյալ ներգրավել են։ Այսինքն ինչ ուզում են ասեն, որ հիմա ոստիկանությունում նույն ձևով խոշտանգում են։ Գիտեք, ես ով որտեղ երբ։ Չէ, դրանք հինգ կան, բայց ես հարցից հասկացա, որ այսօր կամ առնված հեղափոխությունից հետո էլի ոստիկանությունում մարդ են խոշտանգել։ Որտեղ, ով որտեղ երբ։ Ով որտեղ երբ։ Այդ թեման կարելի ասել, չեն խոշտանգում մենակ, նաև ուտում են, բայց որտեղ, երբ։ Ես համենայն դեպս կարող եմ ասել, որ դա հստակ իմ դիրքորոշումն է և ոստիկանության ղեկավարի դիրքորոշումն է, որ այդպիսի բան լինել չի կարող։ Այսօր չեք տեսնում, օրումեջ չէ, բայց հաճախ ոստիկանության իրավապահ մարմինների շրջանում ձերբակալություններն են տեղի ունենում կոռուպցիոն դեպքերի հետ կապված, չարաշահումների և այլնի։ Ասենք ինչ ենք մենք ոստիկանությունում կոռուպցիոն երևույթների դեմ պայքարում, այսինք կոռուպցիոն երևույթների դեմ պայքարում ենք, ասում ենք այն խոշտանգողները թող տանեն հետևի սենյակում խոշտանգեն։ Ասենք այդ թեմա, հիմա որ մենք թեմաները նայենք, չէ, ասենք էլ ինչեր են ասում։ Հիմա եթե գրենք, թե էլ ինչեր են ասում այսօր Հայաստանի Հանրապետության մասին, հատորյակներ լույս կտեսնեն, բայց ասենք դրանք ինչ կապ ունեն իրականության հետ, ինչ կապ ունեն դրանք իրականության հետ։ Գիտեք ինչ, այսօր կարող են հիմա, կարող են լինել տեսականորեն խոշտանգման դեպք, ոստիկանության կամ որևէ մեկի կողմից, իհարկե կարող է լինել տեսականորեն, բայց արդյոք կա 0-1 տեսական հնարավորություն տոկոսի, որ կառավարությունը այդ դեպքի հետևից միջև վերջ չի գնա և մեղավորներին միջև վերջ չի պատժի, չկա այդպիսի հավանականություն, ուղղակի չկա։ Շնորհակալություն։ Արձագան։ Մեր հանձնաժողով ամենայն դեպս փաստերով ոչ ոք դեռ չի դիմել, ես ասեցի հանրային քննարկումները և նաև ոստիկանապետի հետ զրույցներում պարոն Փաշինյան առաջարկ են կարել ոստիկանության արդիականացման ծրագրում հաշվի առնել նաև այն սենյակները, որտեղ հարցաքննություն են անում, տեսաձայնագրող սարքերով հագեցնելը, ինչը շատ կնվազեցնի նաև հետագա խոսակցությունները, ինչը բազում երկրների պրակտիկայում լավ արդյունքներ է տվել հետագա շահարկումներից խուսափելու համար։ Գիտեք, տեսեք, ինչ, այո, նախագիծ այդ արդեն ընդունվել, ես ուզում եմ մի այսպիսի ավանդույթային բան ասեմ, ավելի քան 30 տարի Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիների քննարկման թեման իշխանությունների մասին եղել է հետևյալը, գողացան, թալանեցին, սպանեցին, խոշտանգեցին, ձեռից խլեցին, գնդակահարեցին, մոտ 30 տարի մարդկանց դիսկուրսը իշխանության մասին եղել այս։ Եվ մոտ 30 տարի մարդկանց զգացողությունը իշխանության նկատմամբ եղել զզվանքը և ատելությունը։ Եվ սա մեծ իներցիա է։ Հիմա ընդունված չի, որ քաղաքացիների մեծամասնությունը կարող իշխանության լավ վերաբերվել։
Եվ հիմա մարդիկ ոստիկանություն ասելով իներցիայով խոշտանգում, իշխանավոր ասելով կոռուպցիա եւ այլն, եւ այն չնայած ասեմ, որ այդնեն չի, որ իշխանությունը կոռուպցիայից զերծա, որովհետեւ այսօր օրինակ ըստ չգիտեմ լուրը կա թե չկա, բայց եթե չկա կլինի, այսօր եւս մի շատ բարձրաստիճան պաշտոնյայի գործող բարձրաստիճան պաշտոնյայի հետ կապված բացահայտումը տեղ ունեցել, ամենան դեպս քրեական գործը հարուցված եւ որը նկատի ունեմ, այդ էլ կա, բայց այն, որ մենք 100%-ով այդ երևույթների դեմ պայքարում ենք, այդ չի կարող կասկած լինել, չի կարող ուղղակի կասկած լինել, շնորհակալ եմ։